իր ողջ աշխատակազմով, իր գույքով եւ որը որ գնահատվել է պետք է տեղափոխվի, ես սարքավորումներով պետք է տեղափոխվի նոր տարածք։ Ինչ չի տեղափոխել բացել, որտեղ Նիկոլ Փաշինյանին եք կանչել բացմանը եւ ասում են որ դուք եք շտապեցրել, որ դա բացվի, որպեսզի աշխատանքի արդյունք ցույց տա։ Որևէ բան չի շտապեցվել կամ ուշացվել, այո, ընթացքի մեջ է տեղափոխման աշխատանքները, նորից եմ կրկնում, բայց պետք է հասկանաք, որ բժշկական կենտրոնները, երբ որ դրանք շենքը բացվում է, դրանից հետո սկսում է մեկ այլ գործընթաց, տեղափոխման կամ նոր բժշկական կենտրոնի հիմնադրման, որը իրենից ներկայացնում է process. Այդ process-ի ընթացքում էլ առաջանում են որոշակի լրացումների, փոփոխությունների եւ որակի նկատմամբ եւս մեկ անգամ սարքավորումները տեղադրելուց հետո ճշտողական աշխատանքներ։ Կներեք, բայց երբ որ դուք Նիկոլ Փաշինյանի այդ շրջայցը կատարում եք, կառավարության հրապարակած տեսանյութում վարչապետը հարցնում է, կարող են արդեն մյուս շաբաթվանից գալ եւ այստեղ սպասարկվել, դուք ասում եք այո, բայց հիմա անցել է։ Կխնդրեմ ճիշտ մեջ բերեք, ես ժամկետ եմ նշել եւ այո, այդ իմ նշած ժամկետից ավելի երկար է տվել տեղափոխման աշխատանքները, կներեք, աշխատանքները ավելի երկար են տվել, բայց մեզ համար ավելի կարևորը արդյունքը եւ նորից այստեղ դուք ինձ ասում եք շտապողականության մեջ եք մեղադրում, բայց մենք հակառակը որևէ շտապողականություն չցուցաբերելու համար, պիտի հավաստիանանք, որ process-ները լրիվ արդեն գործարկված են, դրանից հետո եւս մեկ անգամ մենք հավաստվել ենք շինարարական, տեխնիկական, ամբողջ աշխատանքների կատարման որակի մեջ, գիտեք, մենք վերահսկում ենք ամեն ինչը եւ այդպես էլ պետք է լինի։ Տիկին նախարար, հիմա անդրադառնանք ձեր տեղակալ Արմեն Ազարյանի ենթադրյալ աշխատանքի ազատմանը եւ ցիկի ղեկավարի ազատմանը։ Փոխնախարարը ոչ երկել է ինձ զրույցում, ոչ հաստատել է, որ հեռացել է, ասում է, ես պայն արձակուրդում եմ, ես դիմում գրեմ, կզանգեմ, կարծեմ։ Բայց ձեր խոսնակի ասել է, որ ազատվել է։ Գնաց ազատվել է աշխատանքից։ Սա Մարտունու ՊԿ-ի հետ կապված այդ հարցն է եղել պատճառը, թե որն է եղել պատճառը։ Պարոն Ազարյանը հիմա գտնվում է արձակուրդի մեջ, այո, իմ կողմից նրան առաջարկվել է տեղափոխվել այլ պաշտոնի, հաշվի առնելով մեր կապիտալ շինարարությունների մեծ ծավալը եւ այն պատասխանատվությունը շրջանակը, որը որ անհրաժեշտ է իր վրա գրի այդ գծով համակարգող փոխնախարարը, հարմար եմ գտել, որ այլ անձի դիտարկեմ այդտեղ նշանակելու համար։ Խնդիր է եղել իր հետ կապած ինչ որ վիճաբանություն, դա հեշտոտակություն ու հենց այդ Մարտունը ՊԿ-ի հետ կապած հարցն է եղել, որ դուք իրեն առաջարկել եք գնալ, տվացում են ոնց որ ձեր մեղքը փորձել եք բարձել իր վրա։ Չեմ պատասխանի, որ Տիկին Ավանեսյան, բայց այստեղ ստացվում է բան, հա, ձեր խոսնակ ասել էր, որ ազատվել է սեփական դիմումի համաձայն, դա դեր չի ճշտվել, կամ կարող է ինչ որ բան եք փոխել։ Իսկ ես ինչ հակառակ որևէ բան ասեցի։ Դուք ասում եք արձակուրդումը չի կարող արձակուրդել։ Դուք ինձ հարցնում եք, այս պահին Արմեն Նազարյանը գտնվում է արձակուրդի մեջ, արձակուրդից հետոյի թվականով դիմում է ներկայացրել, ինչ հակասող բան կա։ Պատեր աշխատում Տիկին նախարարը։ Ինչ է առաջարկել որ տեղափոխվի աշխատանք։ Կրկնեցի, որովհետև գնահատում եմ նրա պրոֆեսիոնալ հատկանիշները եւ ֆիլտրեք ավարտել։ Եվ հարմար եմ գտնում, որ նա այլ պաշտոնում կիրագործի իր ողջ մասնագիտական պոտենցիալը։ Որ պաշտոնը։ Ֆիլտրեք այս պահին չի հրաապարակ։ Ավելի ցածր պաշտոն, թե ավելի բարձր պաշտոն։ Պատասխանեց։ Տիկին Ավանեսյան։ Բայց Տիկին նախարարը ամեն դեպքում ասում են, որ պատճառը դա է եղել եւ հիմա դուք չեք ուզում պատասխանել այդ հարցին, ամեն դեպքում ասում են, որ մեղքը բարձելու խնդիր եղել, կամ գուցե եթե իսկապես պատասխանատուն ինքն է, ուղիղ ասեք, որ պատասխանատուն ինքն է եղել Մարտունի ՊԿ-ի հետ կապած շինարարության եւ մնացածի, հիմա դրա համար ազատվել է աշխատանքից։ Ես ձեր հարցի պատասխան։ Տիկին Ավանեսյան, ի՞նչ դիտարկումներ ունեք ձեր ընտանիքին պատկանող ընտանեկան բիզնեսը, բիզնեսի եւ առողջապահության նախարարության պետ գնումների առընչությամբ, Ար ֆարմացիա ընկերության բաժնետերից մեկը ձեր մայրն է, որքանով տեղյակ եմ եւ որը ինչի մասին տեղեկություն կա նաեւ ի ռեգիստրում։ Եվ դիտարկումներ ունեք, նորմալ է, որ ձեր գերատեսչությունը պարբերաբար պետ գնումները իրականացնում ձեր ընտանիքին պատկանող խանութ։ Ուրեմն 1993 թվականից ընկերությունը գործում է Հայաստանում, մասնակցում է այդ ժամանակվանից պետական մրցույթներին, եւ եթե հարցեր ունեք, խնդրեմ գրավոր դիմեք, մենք ձեզ ողջ տեղեկատվությունը կտրամադրենք, թե
որ մրցույթներին է մասնակցել, ինչ արդյունքներ է ունեցել եւ խնդրեմ վերլուծել։ Բայց ժողովրդավար երկրի ներկայացուցիչեք, ժողովրդավարության բաստոնում ենք մենք ապրում։ Ուզում եի հենց այդ առնչությամբ ձեր դիտարկումները լսել։ Թափանցիկ է արդյոք այս ոլորտը, արդյոք ճիշտ են նման գնումները ընտանիքին առնչվող կառույցից եւ այլն։ Մենք նաեւ իրավական պետությունում ենք ապրում եւ այնինչ արգելված չէ օրենքով, կարծեմ թե թույլատրված է։ Ուղղակի ամբողջ հարցն է, որ ասում են դուք օգտագործելով ձեր կապերը, ֆինանսական հոսքերը պետ պատվերը ուղարկում եք այնտեղ։ Ու նաեւ պետ պատվերի մասով մի բան էլ հարցեմ ընդհանուր, պետական շատ բժշկական հաստատություններ դժգոհում են, որ մինչ այս պահը դեռ պետ պատվերը կանխած պայմանագրի չի կնքվել նախարարության հետ, գուցե արդեն կնքվել է եւ չգիտեմ, բայց վերջին նորերի տվյալներով այդպես է։ Հիմա կասեք պետ պատվերի մասով ինչ վիճակ է։ Պետ պատվերի մասով որևէ արտառոց վիճակ չկա, գիտեք, որ ամբողջ պայմանագրային գործընթացը փոխվել է այս տարի եւ ընթացքում է որևէ բժշկական կենտրոն սպասարկման պետական պատվերի շրջանակներում խնդիր չունի։ Ոչ գնում են հիվանդները, պացիենտները պետք է պետ պատվերի շրջանակում։ Սպասարկեն ասում են, որ դեռ մենք պետ պատվեր չունենք, ումար չունենք։ Սպասեք նախարարությունը կկնքի փողը կտա նոր։ Չկան եմ անբարի։ Հիմա բոլորը ունենք ընդհանուր պետ պատվեր։ Ըստ ձեր ասելով հիմա մեր հիվանդանոցները դատարկ են եւ պետ պատվերով չեն սպասարկում։ Գուցե այլ ինչ որ տարբերակով են սպասարկում։ Հիմա ասում եմ, ասել բոլորը կնքել են։ Ես ձեր հարցի պատասխանը։ Տիկին Ավանեսյան, Նիկոլ Փաշինյանը տեղյակ է, որ բացված հիվանդանոցը չի աշխատում լիարժեք, ինքը ճապավենը որ կտրել էր։ Իհարկե տեղյակ է։ Ու ինչ է ասել։ Նորմալ է գնահատել։ Ես ձեր հարցին պատասխանեցի, տեղյակ է։ Երկրորդ հարցը, նորմալ է գնահատում ստեղծված իրավիճակը։ Չեմ պատասխանում հարցին։ Տիկին Ավանեսյան, պատվաստանյութերի մասով հատկապես կորոնավիրուսի համար ասացի, որ մոտիկում հավտել է եւ ու պատվաստանյութերը պետք է վերելեն հիմա այս պահին։ Պայմանագրի կնքման փուլում ենք գտնվում, երբ որ կկնքվի, արդեն կմատակարարի։ Ունենք հաղթող կազմակերպություն, ճշգրտվել են քանակները եւ գործընթացի մեջ։ Ինչ պրեպարատներ են ներգրվել ինչ պատվաստանյութեր։ Կարող եք գրավոր հարցում կատարել ձեզ մասնամասն, թե քանակների, թե հաղթողի մասին։ Այս պահին համաճարակային իրավիճակը ինչպես է գնահատում։ Վելի նոր վիրուս է տարածված եւ ամենուր հիվանդացությունը դրա այդ ձեր ներկրած դեղերը դրան են վերաբերում, թե այլ պատճառներ ունի։ Մենք ամեն շաբաթ հրապարակում ենք շրջան առողջ տամերի մասով, վիրուսային գրիպի թե ոչ տամերն են տարածված, ես երեկել եմ դրա մասին խոսել, այս տարվա անցյալ շաբաթվա տվյալները մի փոքր են ավել, քան նույն ժամանակաշրջանի նախորդ տարվա։ Մենք հստակ մոնիտորինգ ենք իրականացնում եւ ընթացքի կառավարման մասով գործարկում ենք տարբեր միջոցառումներ, նշել եմ, օրինակ դպրոցներում ֆիլտրերի կիրառման եւ այլն գործընթացներ։ Նախարար ժամկետներ կան պատվաստանյութերի ձեռքբերման հետ կապված, որովհետեւ քաղաքացիների զողոքներ կան, որ գնում են պատվաստվելու, պատվաստանյութ չկա, ու սա արդյոք չի նպաստում ալիքի բարձրացմանը։ Պատվաստանյութ կա, գրիպի պատվաստանյութ Հայաստանում արկա է սեպտեմբեր ամսվանից։ COVID-ի հետ կապված ես ներկայացրել եմ, որ նախարարությունը իրականացրել է ուրեմն մրցույթներ, որին հաղթող կազմակերպություն չի եղել, մասնակից չի եղել։ Ну, մեր աշխատանքների շնորհիվ, նաև մի քանի անգամ մրցույթների շնորհիվ բանակցությունների հիմա ունենք հաղթող կազմակերպություն, որը առաջիկայում կլինի։ Գրավոր հարցում կատարեք, ձեզ կներկայացնեմ։ Մենք ունենք հիմա խնդրի իրավիճակ այդ առումով COVID-ի տարածման առումով։ Չունենք այս պահին։ Դեկի նախար վերադառնանք նորից ազատմանը, Արմեն Նազարյանի մասով պատասխանեցիք, բայց թե իսկ ցիգի ղեկավար ինչու է ազատվել աշխատանքից։ Ձեր հարցին նորից գրավոր ուղարկեք, եթե բավարար չեն իմ պատասխանները։ Ցիգի ղեկավարի մասով բան չի։ Ցիգի պատասխանատուի մասով եւս կապիտալ շինարարությունների ընթացքի կառավարման եւ այն պահանջների կատարման, որոնք որ իր առջեւ դրված են։ Այսինքն թերացել է ինչ որ հարց։ Ես իմ կողմից ներկայացրել եմ իմ ուրեմն պահանջները եւ դրանց կատարման հետ կապված որոշակի արգումենտներ են ներկայացվել եւ իր դիմումի համաձայն ազատվել է աշխատանքից, համաձայն լինելով որ գուցե այսինքն այդուանդեր ճիշտ է, որ Մարտունը ԲԿ-ի հետ կապված է խնդիրն եղել առիթը, որ ազատվել են նրանք։ Այս տեղափոխումները կապված չեն Մարտունու ԲԿ-ի հետ կոնկրետ, այլ ընդհանուր առմամբ մեր կապիտալ շինարարությունների ընթացքում։ Այդուհանդերձ դուք որպես նախարար եւ գերատեսչական ոլորտի ղեկավար ձեր մասով պատասխանության չափ տեսնում եք, թե ավելի շատ ենթակալներ են պատասխանատու եղել, որոնք գուցե ձեր չեն զեկուցել կամ չգիտեմ, ի՞նչ չեն ներկայացրել։ Ամեն մարդ պատասխանատու է իր շրջանակի կատարման պրոցեսի համար եւ
Այսքան է կարող եմ ասել։ Մարդունը վկայ մասը դուք պատասխանություն չունեք։ Ես կարծեմ ձեր բոլոր հարցերին մանրամասն։ Եթե բացել հիվանդանոցը։ Ձեր ժամկետները կհրապարակվեն։ Խնդիրներ շատ կան այդ շինարարության հետ կապված։ Ես ձեր հարցերին պատասխանեմ։ Դուք չեք պատասխանել, պատասխանեցի այսքանը։